Դատական նիստից առաջ ստացվել է գրություն, իսկ պաստաթղթերով, որոնց դատարանը դեռևս չի ծանոթացել։ Ըստ ձեր միջնորդության, նշվածը դեկտեմբերի 14-ից 13-ից 14-ից արդեն դեպի կողմերը հնարավոր են գտնում անբավարարելի բացակայության որևէ միջնորդություն քննարկել։ Քրեական դատավարության օրենսգրքով դրա հնարավորությունը չկա։ Դատարանը կծանոթան ձեր կողմից ներկայացված հիմքերին, եթե բավարար գտնի հիմքերը, ապա համապատասխան դիտում կտրվի։ Ռիզատերը մենք առաջին ենք դատարանի հետ գործողության դեմ, դավարութային հարցը դատական նիստում նիստից դուրս քննարկվել չի կարող, դա մեր դիտքում։ Ներկայացված նյութերին կարող եք ծանոթանալ, եթե ցանկություն ունեք, կարող եք գրավոր ձեր դիտորոշումը ներկայացնել, ամեն դեպքում դատարանը ձեր դիտորոշումը կծանոթանա։ Հաջորդ դատական նիստը նշանակում է 20 թվականի դեկտեմբերի 13-ին, ժամը 13-ին դատական նիստը հայտարարվում է ավարտվում։ Ցանկանում եմ ասել, որ մենք պատասխանը ստանալ ենք։